Քարահունջը նախապատմական մեգալիթյան կառույց է։ Հայաստանի Սյունիքի մարզի Սիսիան քաղաքի մոտ է գտնվում, զբաղեցնում է 7 հեկտար տարածք, կոչվում է նաև Զորաց քարեր կամ Ցից քարեր։ Քարահունջը ուղղակի աստղադիտարան չէ, Քարահունջը հին հայկական քաղաքակրթության ամենավառ ապացույցն է։ Դեռ տասնյակ դարեր առաջ մեր նախնիները կարողացել են կազմել ճշգրիտ օրացույց։ Նավասարդին, օգոստոսի 11-ին, տեղի են ունենում էներգետիկ դաշտերի կտրուկ տատանումներ։ Ինչպե՞ս են հին մարդիկ չափել այդ տատանումները, կամ ինչպե՞ս են իմացել, որ տարին ունի 365 օր և 6 ժամ։ Քարահունջը կառուցվել է ավելի քան 7500 տարի առաջ։ Այն բաղկացած է մի քանի խումբ կառույցներից և առանձին քարերից։ Քարերը բազալտից են, բարձրությունը տատանվում է կեսից մինչև 3 մետր, զանգվածը՝ մինչև 10 տոննա։ Իսկ աստղադիտարանում բացվել են քարերի անցքերը, որոնք ունեն 4-ից 5 սանտիմետր տրամագիծ և գտնվում են քարերի գագաթներից 15-ից 20 սանտիմետր ներքև։ Անցքերը պատրաստվել են օբսիդիանի միջուկներ ունեցող թրծված կավե գործիքներով։ 63-րդ քարի անցքից միլիմետրի ճշգրտությամբ երևում է Հայկի համաստեղությունը, նույն ինքը Օրիոնի երեք ուղղահայաց աստղերը, որոնք նստում են Տաթևի գավազան սյան վրա։